Հիմա Հոփենհագենը այնտեղ կա թե չկա։ Ես նայեք, դուք բոլորդ ներկա եք։ Կլինի ես որոշեմ որտեղ կանգնեմ, ասեմ ինչի, էլի, նաև ես որոշեմ հարցազրույց տամ թե ոչ, ասեմ ինչի, որտեղ հարցերը, որոնք հնչելու են, վստահաբար կարծում եմ, որ էլի վերաբերվելու են սահմաններին, եւ որոնք եթե իրենց մեջ պարունակելու են պետական գաղտնիքի տարեր, ես զերծ եմ մնալու պատասխանելու։ Մի հոփենհագետ կա այնտեղ, թե չկա։ Եվ մեր զորքեր կան այնտեղ, թե չկա։ Հարցերին էլ ըստ էության, ըստ էության հստակ պատասխան տա։ Ինչո՞վ է պայմանավոր Ֆրանս Սարգսյան, այսինքն ՊՆ-ն փորձում է թաքցնել այն գործը։ Բացարձակ, բացարձակ ՊՆ-ն ոչինչ չի թաքցնում, ինչը հնարավոր է հանրայնացնել, հանրայնացնում է, եւ ես սրանից առաջ նաեւ երբ որ ազգային ժողովում էի, քանիցս խնդրել եմ, որպեսզի հետևեն պաշտոնական լրահոսին, որևէ բան, որևէ պատկան մարմին չի թաքցնում, որովհետև մեր երկիրը իր չափով, մարդկանց ակտիվությամբ այնպիսին է, որ հնարավոր էլ չի որևէ բան թաքցնել։ Պատգամավորներին թույլ չի տրվում գնալ սահման, այսինքն որոշակի այսպես ծանոթանալ իրավիճակին, անգամ պատգամավորներին, որոնք մանդատ ունեն։ Մենք կարող ենք, մենք կարող ենք այդպես տանել։ Ուր տանեմ։ Շորջայց կայտարել, փայլասարում եւ տեսնեմ։ Դիմեք, դիմեք պատգամավորներին, եթե ձեզ թույլ կտան։ Հիմա մեր ձորքերը են դեպի, եւ առաջ խաղացում եղել է։ Այո, ես հիմա որոշեմ, ես բայն գնանք թե ոչ։ Եթե ցածնելու ոչինչ չունենք։ Ցածնելու ոչինչ չունենք։ Հիմա առաջ խաղացում գա է։ Ուրեմն զորքերի, զորքերի կահավորվածության, դիրքերի, դիրքերի քանակի, հեռավորության եւ նմանատիպ այլ հարցերը կանոնակարգում են պետական գաղտնիքի մասներով ենքով, եւ եթե չեմ սխալվում, 1998 թվականին կառավարության համապատասխան որոշում կա։ Ես ենթադրում եմ, որ եթե արգելում են կամ որևէ ծես տեղեկացություն չեն տրամադրում, այդ պետական պատգամավորները հենց իրենց պատասխանները ուղարկելուց հեռու են կատարում այս տարերին, օրենքին։ Օրինակ չլինեն, որ գերի չընկնեն, օրինակ մտածելով, որ Փայլասարը հիմա մեր տիրապետության տակ է, որովհետև Հայաստանի սահմաններից ներս է։ Փայլասարի մասին ազգային անվտանգության ծառայությունը տարածել է հաղորդագրություն, եւ ձեզ եւս խնդրում եմ որպես պաշտպանության նախարարություն, ի ձեր համար տարբերություն կա, կառավարության ենթակա մարմինն է պատասխանում, որը պետական կարևորագույն անվտանգության համար պատասխանատու մարմիններից է, թե պաշտպանության։ Այսինքն դուք հաստատում եք ԱԱՀ-ի հայտարարությունը։ Միանշանակ, անխոս։ Դուք իսկ հետո չի լինի, որ ասեք, ով ասես, Տիկին Աննա Գրիգորյանը, որը ես նման բան չասացի, ես ասացի, եթե տարընթերցումներ եք տեսնում, ապա դիմեք ազգային անվտանգությանը եւ փորձեք շտկել։ Եվ բոլորից շնորհակալություն։ Ես եկել եմ հայտարարության Գեղարքունիքի հատվածի հետ կապված, որտեղ հակառակորդը ներկայացել է, շնորհակալություն, որ ամրաշինական աշխատանքներ են կատարում։ Հիմա հակառակորդի ամրաշինական աշխատանքներն էլ է գաղտնիք բաղում։ Ոչ։ Բայց այդ դեպքում հիմա ի՞նչ իրավունք ունի։ Այսինքն մենք արձագանքում մարդու իրավունքների պաշտպանի։ Մարդու իրավունքների պաշտպանին չեմ արձագանքում, մարդու իրավունքների պաշտպանը ինքն է հայտարարություն տարածում, իրենից ճշտումներ կատարեք։ Շնորհակալություն։ Ուրեմն ինչը վերաբերում է մեր սահմաններին, ես զերծ կմնամ պատասխանել այդ թվում, թե մենք հիմա ձմեռային աշխատանքներ, ձմեռվան պատրաստելու ուղված ինչ աշխատանքներ ենք իրականացնում։ Անխոս, ես ձեզ վստահ ասում եմ։ Բայց մեզ ես քու դիրքն արել են, այդ մասին խոսում եմ։